Ուր է Դավիթ Տոնոյանը եւ ինչով է զբաղվում։ Պաշտպանության նախարարության սխալների մասին տեղեկությունները բազմաթիվ են, որոնց չի տրվում պատասխաններ եւ ժողովուրդը սկսում է մտածել, որ դա հանկարծ կարող է իրականություն լինել։ Ինչպես են համարձակվում մամուլում տարածել, որ ինչ որ պատրոն Դավիթ թուրքերին վաճառել է Հայաստանի 10 տարվա պաշար հանդիսացող փամփուշտ։ Եվ սրան չի տրվում պատասխան, եւ սրա համար չի հարուցվում քրեական գործ։ Պաշտպանության նախարարության նախկին նախարար Դավիթ Տոնոյանը չխոսեց, հեռանալուց առաջ միայն ակնարկեց այն, որ ինքը մտնելու է քաղաքական դաշտ, երևի Նիկոլի դեմ է սկսելու խոսել, հիմա ում հանում են Նիկոլի դեմ է խոսում։ Արթուր Վանեցյանը դառնալու դեռևս տեղեկություն չունենք։ Արթուր Վանեցյան դառնալուց առաջ Դավիթ Տոնոյան պետք է 10 բոլոր հանցագործությունների բացատրությունները։ Դավիթ Տոնոյան, արդյոք մինչև քեզ պաշտպանության նախարար եղած անձինք անօրինականություններ թույլ չեն տվել, կամ պաշտպանության նախարարության վերահսկողության տակ գտնվող անձինք նախկինում հանցագործություններ թույլ չեն տվել։ Ինչու Դավիթ Տոնոյանը թույլ չի տվել, որ բացահայտվեն մի շարք կարևոր հանցագործություններ, այդ թվում այն հանցագործությունները, որոնց մասին այսօր խոսվում է, օրինակ, ինչպես է Ստեփանակերտում բանակի հաշվին, ինչ որ մի գեներալ կառուցում հսկայական առանձնատուն, եւ այդ առանձնատունը հետո վաճառում բանակի վրա, եւ հետո բանակից նվեր ստանում։ Նույնը նաեւ եկեք տեսեք Երևանում, ինչպես է ստացվում, որ Հայաստանը աղքատ երկիր, Հայաստանի բանակը պետք է օրինակ կռվի, ինչպես Սերժներ ասում 90-ականների անգամ 80-ականների զենքերով, բայց օրինակ Սերյան Օհանյանը պետք է ապրի մեր ժամանակների հսկայական եւ թանկարժեք շքեղ դղյակում, այսինքն բանակը 80-ականներում թողնենք, Սերյան Օհանյանին մեր ժամանակներում։ Ինչպես է ստացվում, որ Դավիթ Տոնոյանը գնում է զենքեր, որոնց մեջ հրթիռներ չեն լինում, օրինակ Su-30 ինքնաթիռները։ Ինչպես է ստացվում, որ օրինակ գնվում են զենքեր, զինտեխնիկաներ, որոնք ըստ էության պատերազմական դաշտում անօգուտ են, այստեղ կա փողերի լվացում։ Դավիթ Տոնոյանը հենց այնպես չի պլստալու, Դավիթ Տոնոյանը ունի իր պատասխանատվության տակ գտնվող 5000 զոհ, մոտավորապես այդ թվով, ինչը որ այսօր հրապարակվում է մամուլում, եւ սա պատասխանը Դավիթ Տոնոյան դու պետք է տաս։ Սրա պատասխանը ոչ թե պետք է տաս ասելով, որ դե հիմա պատերազմեր զոհվեցին, սրա պատասխանը դու պետք է տաս ասելով, թե ինչու զոհվեցին, ինչու զոհվեցին, երբ բանակի համար պետությունը փող էր վճարում, երբ դուք լիազորված էիք մեր զինվորների պաշտպանության համար եւ մեր հասարակության պաշտպանության համար գնել արդյունավետ զենք, ուրեմն չեք գնել, դե որ չեք գնել, ուրեմն գնացեք ու դատվեք։ Ամեն ինչ չի գալիս, որ թուրքը եկավ, հարձակվեց, խփեց տղաներին, սպանեցին, գալիս է նրանից, որ թուրքը ինչ գործ ուներ այդտեղ, մինչև թուրքի գալը պետք է թուրքին տեղում ոչնչացնել համապատասխան զինտեխնիկաների օգնությամբ, չի գնվել ոչինչ, օրինակ Նիկոլ Փաշինյանը գնել է 10 հատ տոր տեսակի հակաօդային պաշտպանության կայան, եւ այդ զենքը տվել է իր արդյունքը, 10 կայանով ոչնչացրել են 100-ից ավելի անօդաչուտ սարք եւ 4 ուղաթիռ, դուրս եկավ, որ Նիկոլ Փաշինյանը, չունենալով ռազմական գիտելիք ըստ էության, կարողացավ օգուտ բերել բանակին, կարողացավ փրկել կյանքեր։ Հետևաբար, այո, պաշտպանության նախարարության եւ ամբողջ պետության մեղավորությունը այն է, որ լափել են փողերը, չեն գնել զենքեր, տղաները անվտանգ չեն եղել, տղաների թիկունքը չի պահվել, ավտոմատը տվել են տղաների ձեռքը, ասել են կռվեք տանկերի դեմ, կռվեք անօթաչուների դեմ, այսինքն մսաղաց են սարքել, չունենալով պաշտպանություն, որովհետև են մարդիկ, ովքեր չգնացին առաջնագից, գիտեն, որ բանակը թալանված է, հենց իրենք էլ թալանողները եղել են, որ մի հատ վերիշենք, կիմանանք, ովքեր չեն գնացել առաջնագից։ Նրանց մեջ մտնում է նաև Գագիկ Ծառուկյանի ջոկատը, Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը գնացին Ստեփանակերտ առաջին օրով, հետո փախել են մարդիկ Երևան, դե այդքան դուխով էիք, այդքան Ղարաբաղցի էիք, մնայիք մինչև վերջ, հրամանատարությունը վերցնեիք ձեր ձեռքը, որոշ տեղերում կռիվ տայիք, ժամանակին տվել եք։
Բայց ժամանակին չի եղել անօթաչու թռչող սարք, երբ կարող ամեն վարքյան վերևից աննկատելիորեն ռմբակոծի քեզ։ Չեք մտածել ուղակի բանակի մասին, չեք մտածել պետության մասին, չեք մտածել, որ պատերազմ լինելու, եւ ես տղաների այունը, այո, թափեցիք հենց դուք։ Այն մարդիկ, ովքեր բանակի աշվին հարստացել են, բանակ են թալանել, անիմաստ անտեղի փող են ծախսել ոչ պիտանի մետաղի ջարդոն գնելու համար եւ չեն գնել իսկական զենքերը, որոնք կարող էին այսօր կյանքեր փրկել, դուք այսօր մեր զոհված տղաների զոհվելու պատճառն եք։ Եվ ինչպես կարելի ապրել, որ մենք տեսնում ենք մարդիկ պաշտոնից դուրս են գալիս, ոչ մի հարցի չեն պատասխանում եւ ազատ ֆրֆռում են։ Սա անթույլատրելի է, սա հանցագործություն է։ 2021 թվականի սենսացիոն իրադարձությունը Նախիջևանը առանց ադրբեջանցիների։ Հենց այս պահի դրությամբ Մոսկվան քննարկում է Նախիջևանի ազատագրումը ադրբեջանցիներից։ Առաջին հերթին պլանավորվում է քաղաքակիրթ ձևով Ադրբեջանին ներկայացնել, որ այլևս Նախիջևանի պայմանագիրը լրացված է եւ Նախիջևանը պետք է ետ վերադարձվի։ Իհարկե, Ադրբեջանը այնտեղ արել է մեծ գումարների ներդրումներ, Նախիջևանը բավականին կապիտալացվել է, եւ Ադրբեջանը Նախիջևանով ունի սահմանային կապ Թուրքիայի հետ, հետեւաբար Ադրբեջանի համար Նախիջևանը անզիջելի է դառնում։ Զիջելով Նախիջևանը, Ադրբեջանը կորցնում է շատ մեծ հնարավորություն, որը տալիս էր Թուրքիան։ Հետեւաբար, ինչ է ասելու Ադրբեջանը Ռուսաստանին, բնականաբար, որ ոչ, բեր ավելի լավ է երկարացնենք պայմանագիրը, դրա փոխարեն Ադրբեջանը գնա զիջումների, բայց ոչ, Նախիջևանը առանց ադրբեջանցի ուզում է Ռուսաստանի Դաշնությունը։ Ռուսաստանի Դաշնությունը մտադիր է այդտեղ կառուցել հսկայական ռազմաբազա, իր վերահսկողության տակ պահելով ողջ Թուրքիան։ Տվյալ տարածաշրջանում Ռուսաստանի ներկայությունը վտանգ է հանդիսանում մի շարք երկրների համար, որոնք համագործակցելով ԱՄՆ-ի հետ կարողանում են Ռուսաստանի դեմ գործողություններ ծավալել։ 2021 թվականին հայերը այդքան էլ տխրելու պատճառներ չեն ունենալու։ Նախիջևանի պայմանագիրը լրանում է Ղարաբաղի հարցը, այնպես չէ, որ լուծվեց եւ վերջացավ։ 7 շրջանները Ադրբեջանին են զիջվել զուտ հրադադարի համար, եւ Հայաստանը ունի լիարժեք հնարավորություն այս ընթացքում զինել բանակը, զորացնել այն եւ ազատագրելով թե Ղարաբաղը, թե Նախիջևանը, ռուսների հետ միասին իհարկե կառուցում ենք հզոր Հայաստան։ Առանց Ռուսաստանի Դաշնության Հայաստանը որևէ քայլ չի կարող հաջողության հասցնել այս բանակով, որովհետեւ բանակը հիմա ճեղքված և այն զինելու կարիք ունի։ Իսկ ինչ են խոսում Մոսկվայում։ Մոսկվայում բուրըն քննարկումների է արժանացել 2021 թվականի մարտին լրացող Նախիջևանի պայմանագիրը։